Հայ առաքելական եկեղեցու Միացյալ Թագավորության և Հյուսիսային Իռլանդիայի Հայոց թեմի միջնորդությամբ Բարնաբաս միջազգային հիմնադրամը աջակցության մի շարք ծրագրեր է իրագործել Արցախի սահմանային բնակավայրերում։ Ծրագրից օգտվել են Թաղավարթի և Կարմիր շուկայի բնակիչները։ Թաղավարթում յուրաքանչյուր ընտանիքի տրամադրվել են խոզի գոճիներ։ Ծրագիրը երկու փուլով է, մեկ ամսից կվերադառնան և դարձյալ գոճիներ կբերեն։ Զբաղվածության և եկամտի համար Կարմիր շուկայում ընտրել են ոչխարաբուծությունը, այստեղ 80 ընտանիքի բաժանվել է 3 հական մայր ոչխար։ Ծրագրում ընդգրկված գյուղացիները պարտավորություն չեն ստանձնում։ Նրանց պարզապես խնդրել են կենդանիներին ոչ թե սպանդի հանձնել, այլ եկամտի աղբյուր դարձնել լուծելով։ Բարնաբաս հիմնադրամի աջակցության հերթական հաստատերերը Ասկերանի շրջանի Նախիջևանի գյուղի 48 ընտանիքներն էին։ Հիմնադրամի աջակցությունը դարձյալ ընտանի կենդանիների տեսքով արդեն գյուղ է հասել։ Նախաձեռնության հեղինակները խոստանում են, որ ճակատամերձ բնակավայրերը շարունակելու են մնալ իրենց ուշադրության կենտրոնում, մանավանդ որ այստեղ կան նպաստավոր պայմաններ ոլորտը զարգացնելու համար։ Բարնաբաս միջազգային հիմնադրամի հովանավորությամբ Շուշիի շրջանի գյուղերին մեղվապետակներ են հատկացվել։ Ծրագրի մեկնարկից առաջ ուսումնասիրել են պոտենցիալ շահառուների կարիքները, նախասիրությունները և այդ ոլորտում ունեցած փորձը։ Խնդիր է դրված աջակցության տրամադրումից անցնել հեռանկարային զարգացման ծրագրերի։ Շահառու ընտանիքներին հնգական մեղվապետակ է տրամադրվել։ Ծրագրից օգտվել են համայնքներում մշտապես ապրող այն ընտանիքները, որոնք կամ չունեին, կամ էլ ունեին քիչ քանակությամբ փեթակներ։ Հաշվի են առնվել տեղանքն ու բնակլիմայական պայմանները, գյուղացիների ներգրավվածությունը, մեղվաբուծության փորձը։ Ծրագիրն այստեղ էլ երկրորդ փուլ կունենա։ Նախաձեռնողները հուսով են մեղրի արտադրանքի ծավալները կմեծացնեն և կհասցնեն տեղական ու այլ շուկաներ։ Բարեգործական ծրագիրն իրագործվել է ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ, Արցախի նախագահի խորհրդական Ազատուհի Սիմոնյանի նախաձեռնությամբ և Արցախի թեմի հետ համագործակցությամբ։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Արտավազդ Գրիգորյան, Դավիթ Հարությունյան, Եկեղեցական կյանք։